Հայաստանի ներքաղաքական իրավիճակին եւ վերջին զարգացումներին այժմ հանդարտում է հեռանկար եւ ես խոսքը փոխանցում եմ Արամ Աբրահամյանին։ Շնորհակալություն Արտակ, հեռանկարի տաղավարում է ազգային ժողովի պատգամավոր Ծառուկյան Դաշինքի անդամ Արարատ Զրաբյանը, շնորհակալություն պան Զրաբյան։ Մենք ձեզ հետ միասին տեսել ենք հեղափոխություն, հեղաշրջում, առնետավազք եւ շարժումների ուժային ճնշում։ Եվ այդ բոլոր process-ների ընթացքում տեղի են ունենում ճակեր, թե մարդկային եւ թե քաղաքական։ Հիմա նույնպես մեզ այդպիսի մի բան է սպասում։ Իհարկե ցավալի են դրանք միշտ, անկախ նրանից, որ դաշտում են դրանք տեղի ունենում, որովհետեւ ի վերջո նույն քաղաքական դաշտը պատկանում է ամբողջ Հայաստանին, դա մեր երկրի քաղաքական դաշտն է, եւ երբ որ այդ ճակերը տեղի են ունենում, դա արձանագրելը ցավալի է, սակայն էլի եմ ասում, Աստված իրենց հաջողություն տա, որ կարողանան իրենց միասնականությունը պահպանեն եւ որպես քաղաքական ուժ հանդես գան, իրենց տեսակետներն ու գաղափարները փորձեն արտահայտել, նաեւ ընդդիմադիր լինեն, ցանկացած, կարծում եմ, նույնիսկ ամենալավ դրական պոզիտիվ էլեմենտներ ունենալով, ասենք, թիմը, որ գալիս է իշխանության, կարծում եմ անհրաժեշտություն ունի լավ ընդդիմություն ունենալու, սակայն մի քիչ ավելի, ասենք, իմանալով մեր իրականությունը, համոզված չեմ, որ դա նրանց կհաջողվի, եւ ես կարծում եմ, որ սա ինչ որտեղ բացասական է, բայց ինչև է, իրենց գործն է, իրենց թիմն է, եթե կարողանան պահպանել եւ կարողանան ճակեր թույլ չտալ, ապա դա կարծում եմ մեր քաղաքական դաշտի համար բացասական չի լինի։ Դուք ձեր ելույթի ժամանակ հիշատակել եք 98 թվականի առնետավազքը եւ մի գիշերում հանրապետություն, այսինքն ՀՀՇ-ի կողմից ղեկավարվող միավորի անդամները դարձան երկրաբաղ եւ հանրապետական։ Այսպիսի բան դուք կանխատեսում եք, թե չէ։ Ճիշտն ասած, կանխատեսում եմ, որովհետեւ մի բան կա, այն ժամանակ այլ էր այդ առնետավազքի հիմքում ընկած, ես ճիշտն ասած նույնիսկ դա այդպես չեմ ուզենա գնահատել որպես առնետավազք, մարդիկ գնացին, դրանցից մի մասը գոնե ինչ որ հիմնավորում ուներ, ասում էր, ես համ ՀՀՇ անդամ եմ, համ նաև երկրապահի եմ, անդամ եմ, մասնակցել եմ այսինչի եւ այլն, բան, ինչ որ հիմնավորում բերում էին։ Հիմա այլ հիմնավորում կա, որովհետեւ հանրապետականի մեջ կան մարդիկ, որոնք բավականաչափ լուրջ ֆինանսատնտեսական, ուրեմն, բան ունեն, համակարգեր ունեն, եւ նրանք կարծում եմ ինչ որ մտահոգություն կունենան հանրապետականում լինելու, սակայն շատ կարծում եմ ավելի խելացի կլինեին մնային հանրապետականում, որտեղ ավելի պաշտպանված կարող են լինել, ինչև է, եթե այդպես նայենք հարցին, բայց մարդկային էությունը այդպիսին է, ուրեմն գտնում են, որ ուրեմն թույլ համակարգից պետք է փախնել, իսկ հանրապետականը այսօր թույլ համակարգերի շարքում է։ ՀՀԿ-ն հիմա բացասական բրենդ է, ինչպես 88 թվականին կոմունիստներն էին, եթե հիշում եք, հա, նրանք բացասական բրենդ էին, ինչպես եւ ՀՀՇ-ն 94 թվականից սկսած մոտավորապես էլի բացասական է։ Հետո անցնում է որոշ ժամանակ այդ բացասական բրենդի այդ սրությունը համենայն դեպս անցնում է, չէ՞։ Հիմա կոմունիստների մասին ով է վատ բան ասում, անցավ գնաց, չէ՞։ Հիմա որքան ժամանակ է պետք դրա համար։ Գիտեք, ես մի քիչ փիլիսոփայորեն սրան կմոտենայի, բրենդը մնում է բրենդ, բացասական կամ դրական, եթե ինքը բրենդ է, ուրեմն ինքը կայացվածության ինչ-որ բան է ունեցել, ինչ-որ պոզիտիվ ունեցել է նեգատիվից բացի, եւ արդեն իսկ մարդկային աշխատանքն է, մի քիչ ժամանակն է, որը կարող է ինչ-որ բան փոխել։ Մեր իրականության մեջ մենք ականատես ենք եղել մի քանի անգամ այդ process-ին, տեսեք, նույն Կարեն Դեմերչյանին հերացնում էին հրապարակից, գտնում էին, որ այսպես չի, չարիք է եւ այլն, անցավ 10 տարի եւ Կարեն Դեմերչյանը ուրեմն որպես բացառիկ մարդ, որը որ կարող էր փոխել իրավիճակը հասարակության կողմից, եկավ եւ կարծում եմ իրոք, ասենք, իր կարևորագույն դերը կատարեց այդտեղ։ Անցավ 10 տարի, Լևոն Տեր-Պետրոսյանը փորձ արեց վերադառնալ քաղաքականություն եւ ուժգու պայքար տարավ, եւ գրեթե ես կարծում եմ հասավ հաջողության, որը չարձանագրվեց, բայց դա փաստ էր եւ ասենք դա տեղի ունեցավ։ Հիմա եթե գնանք այս տրամաբանությամբ, ապա ուրեմն
հնարավոր է, որ մի 10 տարվա մեջ ասենք դա գա, բայց եթե նկատի ունենանք, որ այսօր աշխարհը էքսպոնենցիալ աճ է ապրում եւ արագացված են process-ները, հնարավոր է նաեւ կամ իսպար վերանա այդ կուսակցությունը ու այդ քաղաքական ուժը կամ ընդհանրապես մի քիչ ավելի շուտ դա հաջողվի։ Ինչևէ, ամեն ինչ կախված է իրենցից։ Պարոն Զորաբյան, մի տեխնիկական հարց, միչեվ ես հարցը ստամ, ձեր հեռախոսը դրված է վիբրացիայի վրա եւ դա ազդում է, ուրեմն մեր ձայնի վրա, իսկ միչեվ ես հարցը ստամ, հարցը հետեւյալն է։ 98 թվականի պալատական հեղաշրջման ժամանակ դուք լսում եք, չէ՞ ինձ։ Նույնպես ասվեց, որ վենդետա չի լինելու, վրեժխնդրություն չի լինելու, ատելություն չի լինելու, բայց հենց որ 98 թվականին Ռոբերտ Քոչարյանը դարձավ նախագահ, սկսվեց հիստերիա Շեյի դեմ եւ սկսեցին հետապնդել մասնավորապես Վանո Սիրադեղյանին։ Հիմա էլ է ասում, որ վենդետա չի լինելու։ Չի լինելու, թե լինելու է։ Քավության նոխազներ եւ այլն։ Ես մի բան գոնե հաստատում ձևով, մի բանում համոզված եմ, որ ի տարբերություն այն ժամանակվա իշխանությունների, այսօրվա իշխանությունները, նույն Նիկոլ Փաշինյանը ոչ թե կգնա այն ճանապարհով, որ քաղաքական հակառակորդներին ասպարեզից հանի պատճառաբանելով, որ այս կամ այն բանը այնպես չէ, այ կգնա այդ ամենը կգնա օրինականության դաշտում, գոնե ուզում եմ հույս ունեմ, որ այդ ձևով կլինի եւ նրանք, ովքեր խախտել են օրենքը եւ այլն, ինչ որ տնտեսական եւ այլն, ինչ որ մաներով, ինչ որ ձևով, ասենք թե իրենց մաշկի վրա դա կզգան, ինչ որ ձևով դա արձագանք կստան։ Չնայած եթե ինձ մնար, իհարկե ես չեմ որոշողը, ես կառաջարկեի նույն, ասենք, նոր թիմին մի բան անել, մի գից քաշել, ընդհանրապես տնտեսական, քաղաքական, ցանկացած զրոյական վիճակ, զրոյական վիճակի բերել, ամնիսիա, այսպես ասած, պայմանական հայտարարել եւ զրոյական էջից սկսել։ Ի վերջո սա բարու դրականի լույսի ապագայի հեղափոխություններ, որը իրականում անարյուն էր, որը որ պոզիտիվ էր եւ պոզիտիվը ես կարծում եմ ընդհանրապես գիլոտինով փոխարինելը ցանկացած պարագայում, այն կլինի շատ սուր կամ մի քիչ ավելի տափակ, բայց ցավոտ կլինի, ես կարծում եմ, որ դրական չի լինի։ Այսինքն հեղափոխական զանգվածները պայմանականորեն ասած չեն պահանջի գիլոտին։ Ես կարծում եմ, որ պահանջ կլինի, բայց Նիկոլը ունի մի շատ լավ առավելություն այս պարագայում, այստեղ ոչ թե ընտրել են քաղաքական թիմ նույնիսկ, այ ընտրել են Նիկոլ Փաշինյանին։ Իհարկե չեմ ուսում դժեմացնել մնացած տղաների արած գործը, Սասունի, Արարատի եւ մնացած տղաների, որոնք քարտակում կանգնած էին, նրանք որպես թիմ հանդես են եկել, բայց հանրության համար իդենտիֆիկացնող, ասենք թե այս շարժումը միավորը անհատը Նիկոլ Փաշինյանն է եւ նա ունի այսօր այնպիսի ռեսուրս, որ ունի համաժողովրդական վստահություն, այսինքն այդ ռեսուրսը իրանն է եւ ինքը որոշում ընդունելու հնարավորություն ունի։ Ես կարծում եմ, որ բարուդաշտում լինելը շատ ավելի լավ է, անկախ նրանից, որ եղել են նեգատիվ երևույթներ, անկախ նրանից, որ եղել են երևույթներ, որոնք անտանելի են եւ անընդունելի, անկախ նրանից, որ դիմացը մարդիկ են, որոնք կորցրել են շատ դեպքերում մարդկային կերպարը, ես կարծում եմ, որ 21-րդ դարի մարդու ընդհանրապես մտավորականի գործը նաև ներել կարող է։ Վերջին հարցը, դուք ձեր ելույթում շատ կարևոր մի բառ ասացիք, դուք ասացիք, որ դուք լիբերալ եք, ինչ ես ողջունեմ, ոչ թե իզմերի առումով, այլ լայնախոհության, կրթության, չգիտեմ, դաստիարակության առումով, նույնիսկ կենցաղային առումով, դա շատ դրական բան է, ըստիս։ Այդ կոնտեքստում ինչպես է կընկալում, օրինակ, կենթանի մարդկանց 42-40 տարեկան տղաների վերցնել եւ կախել այդ մահազդային, ուրեմն, պլակատներ։ Անտանելի եմ համարում, անընդունելի, չնայած չեմ գտնում, որ նրանք, ովքեր արել են այդ քայլը, գիտակցել են, բայց մի բան կա, որ նրանք, ովքեր այդ քայլը արել են, առաջնորդվել են ատելությամբ, իսկ ատելությունը ցանկացած պարագայում վատ երևույթ է։ Ասեմ հետեւյալը, ես այսօր չեմ տեսել Արմեն Աշոտյանին, տեսել եմ Էդուարդ Շարմազանովին, ինքս կոնկրետ գնացել եմ, խոսել եմ հետը, խնդրել եմ, որ ինքը համբյուրի իր աղջկան, որովհետև երեխան անչափահաս է, ծանր է տանում այս ամենը եւ ասի, որ ոչինչ, կյանքի անցնում է այս ամեն ինչը ու շատ վատ տրամադրվածություն չունենա, եւ գտնում եմ մի բան, որ
անհատապես մարդկանց հետևից ընգնել նման քայլերի գնալ անընդունելի, անկախ նրանից նրանք ճիշտ քայլեր են արել թե վատ քայլեր են արել։ Այստեղ մի բան կա, համակարգային է, հանրապետական կուսակցությունը անցել էր մի գիծ, որը անցնել չէր կարելի, եւ դա անցել էր շատ շուտ։ Հիմա արդեն իսկ անհատապես ով ինչ մասնակցություններ ունեցել, ինչքանով էր նպաստել, դա էական չի, բայց ես գտնում եմ, որ միջոցների մեջ խտրականություն պետք է դնել, չի կարելի ցանկացած միջոցով գնալ առաջ։ Շնորհակալություն։ Ես զրուցում եի ազգային ժողովի պատգամավոր Ծառուկյան Դաշին խմբակցության անդամ Արարատ Զուրաբյանի հետ, այսքանով հեռանկարը ավարտում եմ եւ խոսքս փոխանցում եմ Արտակին։